Եվ այսպես հարգելի բարեկամներ ու շադրություն ձեզենք ներկայացնում հրատապ եղեկատվություն անպայման դիտեք մինչև վերջ։ Պուտինը դեռևս չի փորձում, բայց ինքը չի ել բացառում, որ այս պատերազմում ներգրավվելու է նաև Հայաստանին։ Եվ առաջին հերթին Հայաստանին, որովհետև Հայաստանը գլխավորում է Հապկը։ Եվ Հայաստանը որպես Հապկի գլխավորող երկիր, ինքը պետք է հրաման արྩակի եւ ոդքի կանգնեցնի Հապկի անդամ միューズ երկրներին, որոնք կգնան և կպաշտպանեն ռուսաստանի սահմանները բայց մենք պետք է իմանանք հետևյալը այստեղ հարցակումը չի եղել ռուսական սահմանների ուղղությամբ այստեղ հարցակումը կազմակերպել է ռուսաստանը եւ հապ կի կարող ռուսաստանի գրոհային ցանկությունները եւ երազանքները իրականություն դարձնող կառույց դառնալ այդպես որ ստացվի ուրեմն նատոնն էլ կարող է ամբողջ աշխարհը գրավել ամենահզոր երկրներն էլ գրաված են այդ կառույցում բայց իրենք ռազմական գործողություններում ներկայացված չեն Ադրբեջանի արտգործնախարար Բայրամովը ասել է՝ Թուրք գործընկերոջ հետ քննարկել են հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման ընթացքը, անդրադարձել նաև Անկարա-Երևան հարաբերությունների կարգավորման բանակցային գործընթացին։ Ադրբեջանը աջակցում է հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման գործընթացին և շարունակելու է աջակցել։ Թուրքիան ու Ադրբեջանը Հայաստանին ուզում են ցույց տալ, մեր նպատակը այն է՝ տարածաշրջանում բարիդրատիական հարաբերություններ ստեղծել։ Հայաստանի համար սահնարավորություն է հայաստանի քաղաքական ու ռազմական ղ քանով օգտագործել ընձեռնված հնարավորությունը Ադրբեջանոց Թուրքիան այս գործընթացում միասին են գործում խորհթակցություններ ունենում։ Մեր համագործակցությունը երրորդ երկրի դեմ ուղված չէ, երբ Հայաստանի ղեկավարությունն ու հանրությունը դիտակցեն այն, ինչ լավ է Ադրբեջանի եւ Թուրքիայի համար։ Չպետք է վատ լինի Հայաստանի համար այդ ժամանակ, երբ կկարգավորվեն գործընթացները ավելի հեշտ ու արագ առաջ կգնան։ Հայտարարել է Բայրամը վադիվանագիտական հարաբերություններ չունեցող Հայաստանի եւ Թուրքիայի հատուկ բանակցները։ Արդեն երկու հանդիպում են ունեցել առաջին հունվարին Մոսկվայում եւ 2-րդ փետրվարին Վ քին հանդիպումից հետո կողմերը վերստին հայտարարեցին, թե պատրաստական են շարունակել գործընթացը առանց նախապայմանների եւ վերջնական նպատակը հարաբերությունների լիարժե կառխավորումն է։ Բանակցնասների հաջորդ հանդիպումն վայրի եւ ամսաթիվը մասին կողմերը առայժմ լռում են։